Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ԶԶՏ Բաց TV-ի քաղաքական մեկնաբան Արկադի Վարդանյանը. Այսօր շատ հակիրճ և այսպես շատ կարճ կներկայացնեմ ձեզ իմ կարծիքները այն մասին, թե ինչ է կատարվում մեզանում, մեր հայրենիքում և համաշխարհային քաղաքական թատերաբեմում. Դե մեզանում ես կարծում եմ դուք բոլորը շատ լավ գիտեք թե ինչ է կատարվում արդեն շուտով լրանում է այսպես կոչված Թավշյա հեղափոխության 4 տարին այդ 4 տարվա ընթացքում հասարակությունը աննախադեպ հիասթափություն ապրեց եւ մարդիկ հասկացան որ այս սպասումները որոնք ունեին 2018 թվականի գարնանը ոգևորված էին, կարելի ասել, որ հասարակության ճնշող մեծամասնությունը շատ այսպես ուրախ էր, շատ ոգևորված էր, որովհետև բոլորը չէին կասկածում, որ մղձավանջի վերջը եկավ և այսուհետ արդեն երկիրը ապրելու է նորմալ պայմաններում, Պատժվելու են բոլոր թալանչիները, ազգային դավաճանները, բոլոր նրանք, ովքեր նսեմացնում էին մարդկանց, աղկատացնում էին երկիրը, դատարկում էին այն, եւ այլն, եւ այլն. Այսինքն դուք բոլորը շատ լավ գիտեք, թե ինչ սպասումներ ունեինք մենք, եւ որքան էինք ոգևորված. Բոլորս, գրեթե բոլորս. Բայց այնինչ եղավ արդեն իհարկե մեկնաբանության կարիք էլ չունի, որովհետև դուք շատ լավ տեսնում եք։ Թալանչիները նրանք, ովքեր փողոցային բոսյակների կարգավիճակից դարձան օլիգարխներ, համալրեցին ազգային ժողովի շարքերը, ներթափանցեցին կառավարություն, այսինքն դարձան կյանքի արքաները, նրանք ինչպես կային, այնպես էլ մնում են։ Ես գիտեք ինչը հիշեցի ես վերջերս Հովիկ Աբրամյանի այն միտքը, այն արտահայտությունը, որ ինքը արտաբերեց, երբ նշանակվեց ազգային ժողովի նախագահ, գրեթե առաջին իր միտքն էր, հայտարարությունն էր, երբ ասաց, որ քաղաքականությամբ զբաղվելու համար խելք պարտադիր չէ ունենալ, այսինքն դրանով խոստովանեց, որ համ ինքն է անխելք, համ են նրանք, ովքեր իրեն վստահել են այդ բարձր պաշտոնը։ Դե հիմա խելոք թե անխելք, ես կարծում եմ, որ առանձնապես նշանակություն էլ չունի, որովհետև այսպես կոչված անկախության առաջին օրվանից մինչև այսօր մեր երկիրը շարունակում է մնալ գաղութային վիճակում, իսկ իշխանությունները, որոնց ներկայացուցիչներին մենք բոլորս շատ լավ գիտենք, իրենցից ներկայացնում են ընդամենը գաղութային ադմինիստրացիա։ Մենք կարծում ենք, որ 2018 թվականից այս իրավիճակը փոխվելու է, կտրականապես փոխվելու է, սկզբունքային, փոփոխություններ ենք ունենալու, վերջապես հաստատվելու է արդարություն, նորմալ արդարադատություն, մարդիկ կկարողանան իրականացնել իրենց կարողությունները, իրենց նախաձեռնողությունը, բայց ստացվեց ճիշտ հակառակը։ Իսկ գիտեք ինչ, երբ նման հույսեր ես ունենում, երբ նման սպասելիքներ ես ունենում, շատ բարձր, և միանգամից այդ ամենը փլուզվում է, ապա իհարկե հասկանալի է, որ նման իրավիճակում հասարակության հիասթափությունը հասնում է աննախադեպ աստիճանի։ Եվ զարմանալի չէ, որ այսօր մեր հասարակությունը շատ անտարբեր է, մարդիկ չեն ցանկանում դուրս գալ փողոց, բողոքել, պայքարել, երկրի ապագայի համար, իրենց երեխաների ապագայի համար, ուղղակի չեն ցանկանում, հոգնել են, հիասթափվել են,
Եվ մտածում են, ոմանք մտածում են, ինչպես անեն, որ լքեն երկիրը, հայտնվեն որևէ նորմալ արտասահմանյան երկրում. Ոմանք էլ բավարարվում են մի կտոր հաց ու պանրով և մտածում են, որ դե հիմա ինչ ուզում ալինի, գոնե ողջ մնանք, միայն թե պատերազմ չլինի, միայն թե արուն չթափվի. Ես մեկ անգամ արդեն հիշեցրել եմ Ուինստոն Չերչիլի այն պայծառ միտքը, որն ասել էր ժամանակին, որ եթե պատերազմի և խայտառակության միջև դուք ընտրում եք խայտառակությունը, ապա դուք կունենաք և խայտառակություն, և պատերազմ. Հիմա մենք էլ կանգնած ենք, մեր երկիրն էլ է կանգնած նման ոչ բարի հեռանկարի առջև, ցավոք սրտի, բայց այն իհարկե չի իրականանա, որովհետև աշխարհում տեղի ունեցող փոփոխությունները վկայում են այն մասին, որ Չարիքի դարը մոտենում է ավարտին, Չարիքի կայսրությունը արդեն հայտնվել է կործանման և վախճանման եզրին, իսկ սա նշանակում է, որ փոփոխություններ կլինեն անկախ նրանից, թե ցանկանում է այդ փոփոխությունները իրագործել, թե ոչ իշխանությունը, նաև մեր երկրում. Գիտեք ինչ, շատ մի հասարակ բան ասեմ, էլի ձեզ, այդ տեսեք, ձեզանից ոմանք երևի, հույս ունեմ, որ շատ շատերդ, այսպես կոչված անկախության տարիների ընթացքում, հնարավորություն ունեցել են այցելել արտասահմանյան երկրեր, երկրներ, առաջադեմ երկրներ, քաղաքակիրթ երկրներ և կարողացել են իրենց սեփական աչքերով տեսնել, թե ինչպես են այնտեղ ապրում մարդիկ, ինչպիսի օրենքներ են գործում, որքան բարձր է մարդկանց կենսամակարդակը, անհամեմատ բարձր է, քան մեզանում. Եվ ես կարծում եմ, որ ճիշտ հետևություններ են արել, որովհետև եթե դուք ուզում եք ապրել նորմալ երկրում, ապա այդ երկիրը պետք է ունենա այնպիսի համակարգ, որը օժտված կլինի շատ անհրաժեշտ ուրեմն զսպանակներով և հակակշիռներով, որպեսի իշխանությունը չկարողանա հղպանալ, լկտիանալ և դառնալ ոչ թե իշխանություն, այլ թալանելու համար իշխանությանը եկած մարդկանց մի խումբ, ավազակախումբ. Այդ երկրներում գործում է նորմալ արդարադատություն, նորմալ դատական համակարգ և ամենակարևորը պարբերաբար փոփոխությանը ենթարկվում ինքը իշխանությունը. 4 կամ 5 տարի մեկ տեղի են ունենում ընտրություններ, ընդ որում իրական ընտրություններ, այլ ոչ թե կեղծված, ինչպես միշտ մեզանում է եղել այս 30 տարիների ընթացքում. Եվ մարդիկ տեսնում են, կարողանում են համեմատել, որ եթե այս կամ այն քաղաքական ուժը իր իշխանության տարիներին չկարողացավ ապահովել այն, ինչ խոստացել էր, ապա այդ ուժը փոխվում է. Մարդիկ ձայնը տալիս են այդ ուժի հակառակորդին և տեղի ունենում փոփոխություն. Եվ հենց դա է գլխավոր պատճառը, հիմքը, որ այդ երկրներում մարդիկ ապրում են նորմալ կյանքով. Երբ քայլում ես, օրինակ, Իտալիայի, Ֆրանսիայի, Իսպանիայի, Բելգիայի, Ավստրիայի, ցանկացած այլ քաղաքակիրթ երկրի փողոցներով, ապա հանդիպում ես ժպիտներ, բարի վերաբերմունք, մարդիկ շատ հանգիստ են, ընկճված չեն. Դե հիմա համեմատեք, դուրս եկեք փողոց և տեսեք, օրինակ քայլեք փողոցներով և տեսեք, քանի ժպտացող մարդ կհանդիպեք. Երևի զրո, երևի զրո. Դե ինչ արած, սա էլ ուրեմն մեր բախտն է, մենք պետք է կարողանանք հաղթահարել այդ
անտանելի վիճակը եւ նորից եմ կրկնում, բազմից եմ ասել այդ մասին, իհարկե մեր ներուժը, մեր հասարակության ներուժը չի բավարարում, որպեսզի մենք ինքներս մեր ուժով կարողանանք փոփոխություններ մտնել մեր կյանքում, որը դարձել է արդեն այնպիսի, հասել է արդեն այնպիսի խայտառակ վիճակի, որը բնութագրվում է ժողովրդական լեզվով ասած, շունը տիրոջը չի ճանաչում, արտահայտությամբ. Դե ոչ շուն կա, ոչ տեր կա, երկիրը անտեր է, գնալով ավելի է մոտենում վերջնական պետականության կորստի, բայց գիտեք ինչ, եկեք սրանով ավարտենք տխուր, մեր այսօրվա զրույցի տխուր մասը և անցնենք ավելի կարևոր և ավելի բախտորոշ իրադարձություններին, որոնք տեղի են ունենում միջազգային քաղաքական թատերաբեմում. Երևի բոլորդ գիտեք, նույնիսկ նրանք, ովքեր չեն էլ հետաքրում առանձնապես քաղաքական իրադարձություններով, բայց եւ այնպես գիտեք, որ Ռուսաստան արևմուտք հակամարտությունը հասել է աննախադեպ սրված իրավիճակին, եւ այդ իրավիճակը հղի է շատ վտանգավոր մեծ պատերազմով. Պարոն Պուտինը արդեն անցել է բոլոր այսպես կոչված կարմիր գծերը, արևմուտքին արդեն համոզել է, որ իր հետ ողջամիտ որևէ զրույց վարելը անիմաստ է, անարդյունավետ է, բոլորի համար արդեն պարզ է դարձել, որ Ռուսաստանի շատ հարուստ ընդերքը, մասնավորապես գազը, իշխանության կողմից օգտագործվում է որպես քաղաքական ճնշումների գործիք, արհեստականորեն ուրեմն բարձրացնում է գազի գինը ամբողջ աշխարհում, մասնավորապես եվրոպական շուկաներում, փորձում է այդ ճնշումներով հասնել իր նպատակներին, իսկ նպատակը որն է, մենք շատ լավ գիտենք, ժամանակին Պուտինը արտահայտվեց, չէ, ասաց, որ խորհրդային միության փլուզումը ամենամեծ ողբերգությունն էր, եւ հիմա ինքը փորձում է այդ ուրեմն սովետական բոլշևիկյան դիակը վերակենդանացնել, նորից ստեղծել սովետական միության նման մի խայտառակ կայսրություն։ Դե ես կարծում եմ, որ մեր հասարակության մի մասը, այն տարեց մարդիկ, ովքեր երկար տարիներ ապրել են խորհրդային միության ժամանակահատվածում, շատ լավ գիտեն, ինչ էր իրենց ներկայացնում այդ երկիրը, ինչ ստերի կեղծիքների վրա էր կառուցված այդ երկրի քաղաքականությունը, գաղափարախոսությունը, և ինչպես փլուզվեց և տնտեսապես, և բարոյապես, և քաղաքականապես, և հայտնվեց ոչնչացման եզրին, որը տեղի ունեցավ 91 թվականին. Բայց գիտեք ինչ, այս տարի դեկտեմբերին լրանալու է խորհրդային միության կազմավորման 100-ամյակը, և այն ինչ փորձում է անել պարոն Պուտինը, անկասկած նպատակաուղված է այդ 100-ամյակը դիմավորել արդեն վերակենդանացված խորհրդային միության պայմաններում. Այսինքն, իհարկե, այն առաջվա սահմաններում հնարավոր չէ վերականգնել, որովհետև մերձ Բալթյան երկրները, Մոլդովան, Ուկրաինան, Վրաստանը արդեն անվերադարձ դուրս են եկել այդ տարածքից, բայց և այնպես փորձում է ամեն կերպ ստեղծել ինչ-որ միասնական մի պետություն, որի կազմում կլինեն Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, և հիմա էլ ջանք ու եռանդ չի խնայում այդ միության մեջ մտնել Ուկրաինան, որի ժողովուրդը արդեն միանշանակ 14 թվականից սկսած արդեն հայտնել է իր դիրքորոշումը,
Հայտնել է, որ նպատակողված է միանալ Արևմուտքին, Եվրամիությանը և իր անվտանգության համար դառնալ նաև ՆԱՏՕ-ի անդամ։ Իհարկե, Պուտինի համար սա մահ կլինի, քաղաքական մահ կլինի, և իր նպատակին հասնելու համար նա ոչ մի հանցագործության դեմ չի կանգնում։ Ցանկացած հանցագործություն պատրաստ է իրականացնել։ Եվ գիտեք ինչն է ամենավտանգավորը, օրինակ, երեք, եթե նկատել եք, ձեզ հայտնի հանցագործ Ռոբերտ Քոչարյանը հերթական ասուլիսը կազմակերպեց, որի ընթացքում ամեն կերպ ուրեմն աշխատեց Ռուսաստանին մեսիջ ուղարկել, որ Հայաստանը պատրաստ կլինի միանալ այդ այսօր դերևս միայն Ռուսաստան-Բելարուս այդ միությանը, համալրել այդ միությունը և դրանով, այսինքն, հասկացնել տվեց Ռուսաստանին, որ մոտ ապագայում իշխանափոխություն լինի Հայաստանում և իշխանության նորից գա ինքը Ռոբերտ Քոչարյանը, որը փաստացի երեկվա այդ իր ասուլիսով ուղղակի խոստացավ Ռուսաստանին, որ Հայաստանը կմիացնի ռուսական այդ նորաստեղծ նեոբոլշևիկյան կայսրությանը։ Դե գիտեք ինչ, մարդ պիտի ուղղակի ուղեղ չունենա, ընդհանրապես ուղեղ չունենա, որպեսի չհասկանա, չգիտակցի շատ տարական ճշմարտություններ, չտեսնի, թե ինչ է կատարվում աշխարում, որ կողմն է ընթանում համաշխարհային քաղաքականությունը և ինչպիսի հետևանքներ են լինելու։ Արևմուտք ասելով, մենք բոլորս նկատի ունենք այն քաղաքակիրթ երկրները, որոնք և տնտեսապես, և ռազմական առումով, և քաղաքականապես, և ընդհանուր բարոյականության շրջանակներում անչափ հեռու են անցել այն խղճուկ և խայտառակ վիճակից, որում գտնվում էր ժամանակին խորհրդային միությունը և որում շարունակում են գտնվել այն երկրները, որոնք մնացել են մինչ օրս Ռուսաստանի ճնշման և ազդեցության տակ։ Եվ այդ թվում նաև մենք հայերս։ Եվ հիմա այդ ոչ բարով առաջնորդը, չակերտավոր իհարկե առաջնորդը, Աստված հեռու պահի մեզ այդպիսի առաջնորդներից, փորձում է նորից վերադառնալ իշխանության, գալ իշխանության և նորից մեզ հետ տանել, դեպի այն դժողքը, որից մենք մեզ թվում էր, որ մենք ազատվեցինք արդեն 31 տարի առաջ։ Դա իհարկե հնարավոր չէ, գիտեք ինչ, պատմության անիվը հնարավոր չէ հետ պտտել, դա ոչ ոք չի կարող անել, դա նույնիսկ Աստված էլ չի անի երբեք, որովհետև բավականաչափ խելացի ու հեռատես է և երբեք մտկով անգամ չի անցնի, Աստծո մտկով անգամ չի անցնի պատմության անիվը հետ պտտել։ Դե եթե Ռոբերտ Քոչարյանին թվում է, որ ինքը Աստծուց ավելի հեռատես է, ավելի խելացի է, թող այդ մտքին էլ մնա, թող այդ հիմար մտքին էլ մնա։ Շատ է սրվել իրավիճակը այս գիշեր։ Ռուսաստանը հիմա նորից ինչ-որ պատրվակներ է ստեղծում, փորձում է սադրանքներ կազմակերպել, մասնավորապես Դոնբասի ուրեմ տարածքում, իր կողմից զավթած տարածքից կրակեր արձակում դեպի Ուկրաինայի զինված ուժերը, երեք արդեն ուրեմն կրակեր արձակվեցին դեպի բնակելի շենքեր, դեպի դպրոց, մի հրթիր էլ ուրեմն ընկավ մանկապարտեզ, փառք Աստծո այդտեղ ոչ մի զոհեր չեղան,
Բայց ամեն երբ փորձում է սադրել Ուկրաինային, որպեսզի Ուկրաինան հարված հասցնի, պատասխան հարված հասցնի եւ արդեն Ռուսաստանի կողմից արդեն գրեթե 150,000-անոց բանակը, որը կուտակվել է Ուկրաինայի սահմանների մոտակայքում, կարողանա հիմք ունենալ եւ ներխուժել Ուկրաինա։ Սա կլինի վերջին հիմարությունը, իհարկե, որի արդյունքում Սովետական Միության այս թունավոր վիժվածք Ռուսաստանը կմոտենա իր անխուսափելի վաղճանին։ Եվ փառք Աստծո, դա հենց այս տարի է տեղ ունենալու։ Ես պատահական չէ, որ հիշեցրեցի, որ այս տարի դեկտեմբերին լրանում է Խորհրդային Միության կազմավորման 100-ամյակը։ Բայց այդ 100-ամյակը շատ դառը արդյունք է ունենալու բոլոր նրանց համար, ովքեր շարունակում են երազել վերակենդանացնել Խորհրդային Միությունը։ Աստված հեռու պահի մեզ նման հեռանկարից, և ես կարծում եմ, որ այդ հեռանկարը նույնիսկ որևէ մեկնաբանության կարիք էլ չունի, որովհետև հնարավոր չէ այն իրականացնել, ուղղակի հնարավոր չէ։ Ռուսաստանը ոչ տնտեսական ուժ ունի, ոչ էլ առավել ևս ռազմական, որովհետև մենք տեսանք այդքան ուրեմն վերջնագրերը, որոնք այս վերջին 2-3 ամիսների ընթացքում Ռուսաստանը ներկայացրեց Արևմուտքին, այնպիսի պահանջներ դնելով, որոնք իրականացնել ուղղակի անհնարին է։ Հիմար պահանջներ։ Մի քանի անգամ արդեն բացասական պատասխան ստացավ Ռուսաստանը, դրանով չբավարարվեց, հիմա էլ փորձում է Արևմուտքին ստիպել, որ նա պատասխանի, թե ինչու է բացասական պատասխան տվել այդ պահանջների։ Գիտեք ինչ, սա արդեն ուղղակի խելագարի պահվածք է, խելագարի պահվածք է, սա հոգեկան հիվանդի պահվածք է։ Արևմուտքը արդեն շատ լավ գիտակցում է այդ ամենը, շատ լավ գիտակցում ենք և մենք տեսնում ենք, որ Պուտինին հաջողվեց ճիշտ հակառակը այն իր սպասումներին, որ ինքը կարծում էր իրականություն դարձնել։ Պուտինի հանցավոր գործողությունները ավելի ու ավելի համախմբեցին Արևմուտքը, ավելի հստակեցրեցին նրա դիրքորոշումը այդ կայսրապաշտ նկարտումների նկատմամբ, և արդեն հասկանալի է, որ այլևս Պուտինի մոտ նույնիսկ բժիշկները չեր ուղարկի։ Բժիշկ ասելով, ես նկատի ունեմ, ես վերջերս մի քանի հանդիպում տեղի ունեցավ հեռախոսազրույց Ջոզեֆ Բայդենի հետ, հետո հանդիպում ուրեմն Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, հանդիպում Գերմանիայի նորընտիր կանցլեր Շոլցի հետ, հիմա մոտորերս պետք է Մոսկվա այցելի նաև Իտալիայի վարչապետը, բայց գիտեք ինչ, արդեն այդ հոգեբույժները ոչ մի օգնություն չեն կարող տրամադրել Պուտինին, որովհետև նրա հիվանդությունը արդեն այնքան է խորացել, և դա բոլորն են տեսնում արդեն, որ դարձել է անբուժելի։ Ուրեմն մնում է միայն մեկուսացնել այդ հիվանդին, ինչին և պատրաստվում է Արևմուտքը, որովհետև պատժամիջոցների այն փաթեթը, որը պատրաստվել է ոչ միայն Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, այլ ամբողջ, կարելի ասել, քաղաքակերտ աշխարհի կողմից, այնպիսի հարված են հասցնելու Ռուսաստանին, որ այլևս Ռուսաստանը որպես այսպիսի գոյություն չի ունենա։ Ռուսաստանը ոչ միայն Արևմուտքից է հարված ստանալու, նա փաստացի արդեն հարված ստացավ նաև Արևելքից, մասնավորապես Չինաստանից։ Երբ Պուտինը այցելեց Չինաստան մասնակցելու համար հերթական օլիմպիական խաղերի բացմանը,
Նա կարծում էր, որ իդեմս Չինաստանի ձեռք կբերի մի այնպիսի հզոր դաշնակից, որի արկայությունը կվախեցնի արևմուտքին և որի օգնությամբ նա կկարողանա հասնել իր հանցավոր նպատակներին. Բայց չինացիները շատ ավելի խելացի գտնվեցին, իհարկե թևերի տակ այսպես փափուկ բարձեր դրեցին, ասեցին, որ այո, այո, մենք համաձայն ենք, մենք էլ ենք դեմ Միացյալ Նահանգներին, մենք էլ ենք դեմ արևմուտքի այդ իմպերիալիստական նկարտումներին և այլն, այնպես որ դու իմացիր, որ մենք միշտ կողքին կանգնած ենք, բայց իրենց նպատակը իհարկե հասկանալի է, պարզ է. Չինաստանը ուզում է, որ արևմուտքի հետ արճակատման արդյունքում Ռուսաստանը վերջնականապես, Պուտինը վերջնականապես ջարդու խուրդ անի իր հիմար գլուխը և Չինաստանի համար աննախադեպ հեշտացնի իր պատմական հողերի վերադարձը. Ես նկատի ունեմ արևելյան Սիբիրը, հեռավոր արևելքը, որը առանց այդ էլ արդեն վաղուց Չինաստանի ղեկավարման ներքո է, որովհետև և այն անցայրած իր անտառները և գազը և նավթը, որը կոպեկներով Ռուսաստանը ստիպված է վաճառել իր ավակ եղբորը Չինաստանին, արդեն խոսում է այդ մասին, որ առանց այն էլ Չինաստանը տիրում է այստեղ այդ շատ մեծ և կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներում. Եվ կլինի այն, ինչ պետք է, ինչ թելադրում է պատմության ողջամտությունը, պատմության տրամաբանությունը. Այսինքն դուք երևի գիտեք շատերդ, որ պատերազմից արդեն անցել է քանի տարի, 77 տարի, բայց մինչ օրս Ռուսաստանի և Ճապոնիայի մեջ միջև խաղաղության պայմանագիր կնքված չէ, քանի որ կան տարածքային վեճեր։ Եվ ես չեմ կասկածում, որ այդ Պուտինյան Ռուսաստանի փլուզումից անմիջապես հետո Ճապոնիան կկարողանա վերադարձնել իր 4 կղզիները, ինչպես և Սախալինի մի մասը։ Մի խոսքով Ռուսաստանը արդեն կվերանա որպես այսպիսին քաղաքական քարտեզից և դա իհարկե շատ նպաստավոր է մեզ համար, հայերիս համար, որովհետև վերջին հասով սա կնպաստի մեզանում նորմալ իշխանափոխություն իրականացնելը, մենք կունենանք արդեն ժողովրդավար իշխանություն, ազգային արժեքներով շարժվող իշխանություն, առաջնորդվող իշխանություն։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի փլուզումից հետո մեզանում տեղի կունենա, մեզանում ասելով ես նկատի ունեմ ոչ միայն մեր Հայաստանը, այլ ամբողջ մեր հայությունը, մեր 10 միլիոնանոց ազգը։ Մենք համազգային հանրակվե կանցկացնենք, մենք կընտրենք նոր իշխանություն և այդ իշխանության ղեկավարության ներքո կկարողանանք առաջ շարժվել, կկարողանանք զարգացնել մեր երկիրը, կկարողանանք վերջապես դուրս գալ այս մղձավանջից և կմոռանանք բոլոր այն խամաճիկներին, բոլոր այն Ռուսաստանի նոքյարներին, որոնք 30 տարուց ավելի արդեն տանջում են մեր երկիրը։ Այնպես որ լավ կլինի, այս 2022 թվականը շատ մեծ փոփոխությունների թիվ է լինելու, տարի է լինելու, և դուք կտեսնեք, որ մենք վերջապես դուրս կգանք շատ լայն և լուսավոր ճանապարհ, և այդ ճանապարհով կընթանանք դեպի առաջ, զարգացնելով մեր երկիրը, ուժեղացնելով մեր բանակը, հզորացնելով մեր տնտեսությունը և վերակենդանացնելով ամենակարևորը մեր ազգային արժանապատվությունը։ Այսքանով եկեք այսօր սահմանափակվենք, շնորհակալ եմ ուշադրության համար,
բոլորից մաղթում եմ առողջություն, ամենայն բարիք, ցտեսություն։